Առաջի հերթին Ամերիկայի Միացյալ Նահանգի նահանգների ձեռագույնի որոշումը դա Ամերիկայի շնորհքն է, Ամերիկայի պետության արժանիքն է, ինքը վերահաստատում է Ամերիկայի քաղաքականությունը, պետական բահոցների բովանդակությունը 104 տարի առաջ հենց Ամերիկայի դեսպան Մորգանթաունը Խարպերթի բադվո, այսինքն գլխավոր հյուպատոս Լեսլի Դեյվիսն է, միսիոնարներն էին, ամերիկացի վկաներն էին, որոնք փաստեր, ապացույցներ, դիվանագիտական այսպես ապացույցներ ներկայացրին և պաստորեն ցեղասպանության առաջի վկաները եղան և ամերիկյան արխիվները հազարավոր, տասը հազարավոր փաստաթղթեր են բարունակում ցեղասպանության մասին։ Կարելի է ասել, որ առաջի կենդանի վկաները ամերիկացիները եղել են և առաջի ճանաչող պետությունը կենդանի վկաներով եղել են ամերիկացիները և 104 տարի առաջ կարելի է ասել, որ ամերիկան եկավ վերահաստատելու ամերիկյան ճանաչումը, ամերիկյան խնդիրը և անգախ նրանից, որ սա աշխարհակահական գործոն էր, թուրքական վարքի հակազդեցություն էր, ներ ամերիկյան խնդիր էր, պետք է ասել, որ սա ամերիկյան արժանիք էր և կարելի է ասել, որ սա այսպես բազմագործոն խնդիր էր և այս հաջողությունը պատկանում է բոլորին, հայ համայնքին, Հայաստանի Հանրապետությանը, իհարկե կարելի ասել, որ նաև թայմինգը, ժամանակի ընտրությունը պատահ էր, թուրքական վարկը, նախագահ Էրդողանի բահվածքը, թուրքական ներխուժումը Սիրիա, այդ ամեն ինչը իր դերակատարումը ունեցավ, բայց պետք է ասել, որ մնում է նաև մեզ, Հայաստանի Հանրապետությանը ոչ հայ ազգին աշխարհասփյուր, նաև հասկանալը մենք ինչպես կարող ենք նաև դասեր քաղել և մեզ դիրքավորել, որ այս իրականությունից մենք ինչպես կարող ենք նաև օգուտներ քաղել և մեր նաև դիվանագիտական, քաղաքական քայլերով նաև 2021-ին դեմ հանդիման, այսին Ղարսիա Մոսկվայի պայմանագրի 100-ամյակին դեմ հանդիման, մենք նախապատրաստել մենք մեր քայլերը, որ սա լինի այդ այսպես քարերից մեկը, այդ հաջողություններից մեկը, որը կհանդիսանա այդ ուղենիշներից մեկը, որի վրա հայ դադը, հայկական հարցը կարող է նաև հաջողակ ընթացք ունենալ ապագայում։ Իհարկե հայրենիք չի վերադարձում մի բանաձևի միջոցով, կարելի է զուտ պոզիտիվիստ ինչ-որ բանը ասել, որ սա զուտ քաղաքական քայլ է և կարելի է սա գաբել ամերիկյան սանկցիաների հետ, թուրքական վարկի հետ, սիրիական խնդրի հետ, իհարկե, բայց կարելի է ասել, որ աշխարը շատ ավելի բարդ է, միջազգային քաղաքականությունը շատ ավելի բարդ առաջադրանք է և կարելի է ասել, որ սա շատ կարևոր քայլերից մեկն է, սա երկար տարիների աշխատանք է, սա միացայն ընդունված բանաձև է և կարող եմ ասել, որ սա պիտի պարզապես ընդունել որպես կարևոր քայլերից մեկը, ընդունել իգիտություն, ընդունել համեստ, չբացարձակացնել կարևորությունը, բայց ոչ էլ թերակնահատել, ընդունել որպես քայլ և անցնել առաջ, բայց սա լինելու է փոքրիկ այսպես զենքերից մեկը, որով պիտի անցնենք առաջ դիվանագիտական իրականություն է, քաղաքական իրականություն է, այո, քաղաքականություն է, բայց գրկնում եմ, երբ որ ասում ենք ճանաչում, սա այսպես բարոյա իրավական, քաղաքական իրականություն է, բայց սրանից ավելի կարևոր այն է, որ Ամերիկայի, Ֆրանսիայի, Մեծ Բրիտանիայի, Իտալիայի, Գերմանիայի, Ռուսաստանի, այս բոլոր երկիրների, նույն Օսմանյան Թուրքիայի բահոցներ, արխիվները լիքն են 100 հազարավոր փաստաթղթերով, որոնք փաստում են, որ եղել է ոչ միայն ցեղասպանություն, ցեղի սպանություն, այլ հայրենազրկում ամբողջ
ամբողջ հայրենիքի մի սպանություն եւ սրա պատասխանը սրա հատուցումը անպայման գալու է եւ սա այո մի բանաձևով չի լինելու սա լինելու է պայքարով սա լինելու այո ուժերի հարաբերակցության փոփոխությամբ սա լինելու նրանով երբ որ հայ ազգը լինելու է ուժեղ երբ որ Հայաստանի Հանրապետությունը դառնալու է իրավական ժողովրդավարական միասնական պետություն շատ ավելի քան մենք կանք այսօր եւ սա բանաձևը մի փոքրիկ գետ է այո Թուրքիան ինչ որ դեղ ազդվում է եւ սարսափում է դրանից եւ դրա համար Ամերիկայի բարոյական, քաղաքական եւ այո, ինչու՞ չէ, նաեւ ուժական խոսքը կարեւոր է։ Եվ երբ որ Ամերիկան ասում է ցեղասպանություն, դա արդեն ինչ որ բան նշանակում է Թուրքիայի համար եւ շարժում է թուրքական հոգու մեջ։ Եվ երբ որ արդեն ցեղասպանության բարի արդասանումից այն գոմ խոսքը գնում է արդեն արդյունքների հադուցման եւ այլ խոսքերի վերաբերյալ կարծում եմ թե արդեն դիսկուրսը ասպես հանրային ասպես ընդհանուր խոսքը ընդհանրապես այլ հարթության է անցում դակավին հերո ենք կարծում եմ այդ վիճակից որտեղ ուժերի հարաբերակցություն դակավին չի հասել այդտեղ կարծում եմ հայու խոսքը հայդադը դարգավին չենք հասրել այդ վիճակին եւ դրա համար ես գրգնում եմ համաշխարհային հայությունը եւ առաջի հերթին Հայաստանի Հանրապետությունը պետք է ավելի հավաք վիճակի մեջ լինի մենք ներքուստ ավելի ուժեղ լինենք ավելի իրավական ավելի ուժեղ մեր ներսում եւ մենք ներսում ենք դեսնում ենք որ դարգավին ունելալով վերջապես դե յուրե իրավիճակ, դե յուրե իշխանություն, դե յուրե ընդդիմություն, դե յուրե հասարակություն ի վերջո, մենք այնքան ուժեղ չենք, հավաքված չենք եւ ակնկալել որ մենք պիտի կարողանանք այդ արդակին հարաբերությունների խնդիրները լուծել, ցեղասպանության եւ հայրենազրկման խնդիրների համար հադուցում պահանջել եւ հայրենազրկման խնդիրները լուծել գարժումն է պատրանքային են եթե մենք այս մեր ներքին հարցերը չլուծենք հասկանալի է որ այս բանաձևից հետո կլինեն հարաբերություններ որոնք եւս կընդունեն այսինքն այսպես շփայական շարունակական process-ը բայց ես համար գոնե տեսանել եմ թե ինչ ունի Հայաստանը անելու դրանից հետո ինչ քայլեր են սպասում կամ ինչ իրավական հետեւ ինչ իրավական առաջադրանքներ կարող ենք մենք առաջադրել դրանից հետո գիտեք բետությունները արդեն օրենսդիր դե գործադիր մակարդակում այս կամ այն արումով արդեն ասել են ճանաչում վերահաստատում բարերը այդ շարանը կարող է շարունակվել 100 ամյակ 104 ամյակ 110 ամյակ եւ այլն խնդիր գերնպատակը դա է լսել ճանաչում բարը ցեղասպանություն բոլորի այո այլ Ես կարծում եմ, որ արդեն Հայաստան պետությունը եւ հայ ժողովուրդը, հայ ազգը, ազգովի պետք է արդեն իր խնդիրը դնել, որ արդյոք սա է մեզ պետք, թե չէ։ Դրանից արդեն հետևում է ներողություն բարը թուրք պետության կողմից, թե չէ։ Այդ ներողությունը ինքնին բավական է, այսպես հադուցում որպես թե դրանից պետք է փոխեն այդ տեսակի քայլեր թուրք պետության կողմից, որ մինչև հիմա ուղղակի շղթում է, այսինքն ոչ թե ներողություն է խնդրում բարոյական իմաստով, այլ շղթում է դրանից այն կողմ, այդ ներողության զուգահեռ մենք կարող ենք ակնկալել մոդաբակային, ասենք ներողություն եւ բարոյական հադուցում, ասենք ներողություն եւ հուշագոթողներ գրթության ծրագրեր թուրքական բեդագան
գրթական հաստատություններում դա կարելի է ենթադրել, կարելի է ենթադրել արևմտա Հայաստանում մշակութային ժառանգության վերահաստատում, վերագարուցում, վերաթարց արևմտա հայ հաստատություններին եւ այլն։ Երբևէ կարողանանք Թուրքիա-Հայաստան դիվանագիտական հարաբերությունների վերահաստատման միջոցով ունենալ այնպիսի հարաբերություն, որի միջոցով մենք կարող ենք վերահաստատել արևմտահայոց մշակութային ժառանգությունը եւ ունենալ ի վերջո ճշգրտված դելիմիտացիա մեր սահմանին Թուրքիա-Հայաստանի Հանրապետություն, եւ կարծում եմ, որ առանց անպայման մեծ հնչեղություն տալու մենք ունենք 2021 թվականին, ինչպես ասացի, Մոսկվայի եւ Ղարսի պայմանագրի 100-ամյակը, հայրենազրկման այդ երկու պայմանագրերի 100-ամյակը, եւ կարծում եմ, որ Հայաստան պետությունը պետք է իր դունը գարկի հրավիրի ներքին եւ արդակին արումներով, եւ մենք պիտի որոշենք մեր նաեւ արդակին քաղաքական ավելի ճշգրիտ դիպուկ եւ համապարփակ ասպես մշակմամբ եւ գիրարմամբ, թե մենք պիտի շարունակենք գերի մնալ այդ զույգ պայմանագրերին, թե մինչեւ այդ 100-ամյակը մենք պիտի կարողանանք թե Ռուսաստանի, թե արևմտյան դերությունների մեր հարաբերությունների ասպես գիրարմամբ, մենք պիտի այդ 100-ամյակին դեմ հանդիպում որոշենք, թե մենք պիտի շարունակենք այդ հայրենազրկման գերի մնալ, թե պիտի ուրիշ եղանակ որոշենք։ Ես կարծում եմ, որ ասպես նախաձեռնող քաղաքականությամբ Հայաստան պետությունը ունի քայլեր անելու, սփյուռքահայությունը Հայաստանի Հանրապետության հետ մեկտեղ ունի քայլեր անելու, ողջայությունը Հայաստանի Հանրապետությունը Արցախահայության նախաձեռնությամբ իր ձեռքը վերցրեց այդ պայմանագրերի լուծի դագից դուրս գալու ասպես որոշումը 30 տարի առաջ, եւ ասաց, ոչ, մենք դուրս ենք գալու։ Եմ կարծում եմ, որ ասված չանի, որ դա անենք պատերազմի միջոցով, հավելյալ այրյան միջոցով, բայց կարծում եմ, որ այո, մենք պիտի այդ վիճակից դուրս գանք, եւ այո, բանաձևերի միջոցով դա չի լինում, բայց դիվանագիտությունը, բանակը եւ հասարակությունը միասին պիտի գործեն, եւ ասված դա, որ իշխանությունը եւ հասարակությունը միասին աշխատեն այս ուղությամբ։